Կայ տես հանդիպում ու այդ արջիկներիտ ինչ բարակ ասես կարաս վերցնես կեզ։ Ապուշ, ես դրա մասին էի խոսում։ Շունեցի մարդենց կսեսի դրա մասին է մտածում։ Լավ, լավ, հանգիս բալես, հեսա բժիշկը կնդա, ծանոտ բժիշկա, լավ բժիշկա, հեսա կակակը բուժիք է։ Միչեր կոյդ հիմար բժիշկը գա, ես արդեն մերած կլինեմ։ Ժառանգություն գրի։ Բայց գիտես ինձ ինչ կժառանգես, կո ծանոտ ընկերուհիների համարներ, բայց նենք արագրություններով, որովհետև մեկ-մեկն է աղջիկների հետ սանդիպում, որ տեսնում եմ ապրել ես չի կարող։ Ինձ էլ էլի խնդրում եմ, ինձ էլ մի բան ժառանգի, ող երեք կո։ Ասեմ մի բան, որ ժառանգում ես, ոչ մի բան չունես, ինձ որ քո մահը անիմաստա, ստիպված պետք է ապրես։ Ծիծաղեք, մի 15 րոպեից մահանամ, այդ ժամանակ արդեն կծիծաղեմ։ Բայց սիրտը դինչ ես բռնել։ Օրվա սիրտը սուտ։ Զգում եմ արդեն մենք դրա կորցում ենք։ Խորեն։ Արամ, երեխեք, ամեն ինչ նորմալ է։ Մեռնում է։ Հա, մեր մոտ էլ կա տենց մեկը մեռնող։ Քորի դեմ ինչ-որ դեղ ունես։ Ինչ է եղել։ Դե Անյան մեր, ջրծաղիկ անգեր։ Ինչ եք դենց վրեստայում։ Հորո, դու փոքր ժամանակ ջրծաղիկով հիվանդացել ես։ Ես շատ իմանում։ Սրանի հանդություն է։ Արամ, հարցեր չլսեցիր, ասում եմ քորի դեմ, ինչ-որ դեղ ունես։ Ում մոտ ինչա քոր գալի։ Անյայի մոտ ամեն ինչ։ Ուրեմն, վերցնում եք հիվանդի երկու ձեռքը, մտցնում եք ձեռնոցի մեջ, սկոչով երկու ձեռքը, այնց եք կապում, որ չկարնա ինքն իրան քորի, այդ էլ ձեզ քորի դեմ ձեռքը։ Ինը քեզ է կարում։ Ինքը։ Ձեզ։ Ես եմ բուժակից։ Բուժիշ ճան։ Ես եմ հիվանդը։ Շատ ուժեղ հիվանդ եմ, բժիշ, փրկի ինձ։ Բժիշ, խնդրում, բժիշ, շատ եմ խնդրում, մի բան արեք, նրան փրկեք, նա անբուժելի պոնի գյորա։ Մի անհանգստացեք, ես սովորեմ, խնդրում եմ ազատեք սենյակը։ Լավ, մեր կացեք։ Բժիշկ, բժիշկ, խնդրում եմ, բուժեք, հա, կարող եք բայլ ձեզ։ Լիլի, ես ձևեր չեմ տապում, ուղակին ոչ մի աղջիկ հետաքրքիր չի հիմա ինչ անեմ, փոխանակ ուրախ եմ, ես տանաշեմ։ Մերց, ես ուզում եմ ճշմարտությունը իմանամ, շատ հնարավոր է, որ դու ինքնախաբերության զբաղված։ Լավ, հիմա ես քեզ ասեմ, մենք երևի նոր ենք հանդիպում այդ դրանից, ոչինչ, ես մի քանի ամիս կանցնի, ես քեզ կսովորեմ ու կսկսեմ ուրիշ աղջիկների վրա նայել, հետո կամուսնանանք, լիքի երեխեք ունենանք ու դու կփոխվես։ Դու որ խոսում ես, ես քեզ ընդհատում եմ, դե մինչև վերջ լսի, ինչ է ասում։ Հա, դու կփոխվես։ Ոչ, ոչ կփոխվեմ։ Մի 50 կիլո կփոխվես։ Ու դու ինձ կթողես ու կգնաս ուրիշ կնոջ մոտ։ Դա բայց ինչ պետք է անեմ։ Ուրեմն, կոտեք, որ կոտեք, որ կոտեք։ Մերսի։
ու հետ այդ տենց կապակներ չանես։ Ես արդեն պատկերացրեցի ինձ միայնակ նոր կերպարում։ Իսկ դու սրիկա։ Ինչ։ Հա, իսկ դու սրիկա գնացել ես Կիպրոս հանգստանալ ու քարտուղարում հետ։ Քիչ էս երեխան, ցավը բանեմ, ես կգնամ Կիպրոս, Իսպանիա թողած քարտուղարուս հետ պետք է գնամ Կիպրոս։ Լավ, դա դու մտածես։ Գիտես ես քեզ սիրում եմ, չէ՞։ Գիտեմ, ոչ։ Ինչ է բայց, բայց չկա։ Ես ուղղակի ուզում եմ որ ես քեզ ճշմարտությունը ասում եմ։ Ես դու ուզում ես որ ես քեզ խաբեմ։ Լավ, լսի, դու որտե՞ղ ես, ես քեզ ճիշտ կասեմ։ Ես քեզ ճիշտ ասած չես ուզում ծախջալել։ Բայց կասեմ։ Հեսա կտեսնես, այդ քո փրկությունն է, Արամն է խորհուրդ տվել։ Բայց սենց հարմար չի։ Իհարկե հարմար չի։ Իհարկե հարմար չի։ Հարմար չի, ու չես կարա քեզ այլանդակես։ Նույնի ես պրիշիկները եպ են անցնելու, ախար ես կարևոր հանդիպում ունեմ։ Հա, շատ կարևոր հանդիպում ունես, իհարկե, ասել ես գիտեմ Մոսկվայից Դավիթն է գալու։ Շատ կարևոր չի բան։ Անյա, ինձ թվում է հիմա ամենակարևորը, մտածեք թե քեզ ոչ ենք ազատում, ինչքան հնարավոր շուտ ես տանջանքներից։ Դավիթը վաղն է գալու, սպասիբա Նույնի։ Ինչ շուտ ասելով ես նկատի ունեի մոտավորապես մի շաբաթ, հասկանում ես? Ուժս։ Բան հանգստացի։ Հանգստացի թե չէ քեզ հիմա տատիկիդ մոտ եմ ուղարկելու։ Նույնի հետ։ Դեմար նետ, ուրեմն ձենդ կտրի։ Ձենդ։ Միջայլոց Տաթևի ձենը չի գալիս։ Չլինի։ Պապոնց, Տաթևին ինչ կա, որտեղ պատահի քնում ա։ Նույնի, մեջքը սկորի էլի։ Ես կգժվեմ, հաստատ։ Հանգստացի էլի։ Ուշադիր լսում ենք աղջիկներ եւ տղաներ, հատկապես դու խորը։ Ժրծաղիկ իրենից ներկայացնեմ մանկական սուր բարակիչ հիվանդություն, որով ավելի հաճախ հիվանդանում են 10 տարեկան երեխաները։ Դամա կոնլա փոճուններն են հիվանդանում ժրծաղիկով, բանես։ Փոճուր։ Սեմ։ Ոտերդ կջարդեմ։ Այդ ձեռնոցով հաստատ կջարդես Թայսոն ջան։ Խորը դու լսում ես, թե գիրքը պատեմ, դու ուտենց հիվատ մնա։ Լսում մարում չում, շարմեք։ Հիվանդության հարուցիչը արտաքին ազդեցությունների նկատմամբ անկայուն կամող վիրուսն է։ Այն օրգանիզմից դուրս ոչնչանում է ընդհանրը մի քանի ժամվա ընթացքում։ Սեմ, ասում են երկար է տևում։ Խորը, քո հարուցիչ օրգանիզմի ներսում անց որ մի ընդհատի։ Կարող եմ շարունակել։ Շարունակ, ջան։ Բարակում են հիվանդ երեխայի հետ անմիջապես շփվելիս, խոսելիս, հազալիս, փռշտալիս, հարուցիչներն ընկնում են միջավայր եւ առողջ երեխայի վերին շնչուղիներով տապանցում օրգանիզմը։ Ուզում ես հիվանդ երեխա դրամար եմ ասում, այն ցերոմ։ Մի շփվի հետը։ Ախր դեռ ջան, ես մատովը չեմ կպել, այդ անի։ Սպարտադիկի մատով կպնես։
Քաղաք պարտադիր չի անպայման սերրական միջոցով վարակվես, միած գրկես Էրիկը։ Զահր, մար, էլ չեմ կարդում, ներմայնացա։ Լավ լավ, Արամ ջան, կարդա, կարդա, բայց իմ ունեմ ինչից եմ վարակվել, ինչ է լինելու վերջոս, կարդա։ Այդ ըս բանեց իր եղածը ջրծաղիկը էլ ինչ մի խառնալ ես իրար։ Յո, հիշեցի այն այդ ոնց եմ վարակվել։ Երեխեք, ես մեր մնացել։ Իմը։ Ես առաջինն եմ պատվիրել, այսինքն պատվիրել, կարո՞ղ եք դես քո անձնական մատուցողուհին եմ։ Ամեն մի լոպե, ես եմ վերցրել առաջինը։ Ախտակ։ Ну что, доволен? Аня ջան, ես չայ չեմ խմում, ինձ այնց առաջ երևի ստեղ մեկը մորացել է։ Լավ օր, դե լուտ շատ լավ արը, հալարան որ վարակել է տեղնա։ Դղեք, բա եմ կարջերան դղեք, ես ուրպատորը փորձի եմ դղեք, ուշապատորնը մանկական ներեկացման մեջ պտի խաղամ։ Ուրեմն ես ասես կխաղա իրա, եթե սենց կանաչ բազուկներ որ ճննեիր։ Ազատ կանաչ բազուկ չի։ Այդ կանաչը զիլոնկանա, որը քսում են այդ ջրծաղիկի վրա, որ բուժվի։ Ինչ կապ ունի։ Սամո։ Դու գիտես, որ ես ձեռնոցը հանեմ, ինչ եմ անելու առաջինը։ Հա, երևի արդյունքները տես սրբելու։ Ախ Ալեմանիայի, ախ Ալեմանիայի, ախ, ախ Անյա, ախ, ախ, հագեք, վերջ, տարգեք, իմա ես ձեզ համար հեքիաթ կպատմեմ, ուշադիր լսում եք ինձ, պաթոգեն ես, ուշադիր խորո, պաթոգեն ես, իմա դու ծանգարդու շրջանը 10-21 օր, հաճախ 14 օր է, ջրծաղիկը սկսում է թուլության զգացմամբ և ջերմաս ճանի բարձացմամբ, միջև 36-ից 39 աստիճակ, ապա դեմքի գլխի մազածածք հատվածի Իրանի և վերջույթների, ինչպես նաև շատ հաճախ լորձած հաղանդների բերան ընպան երջերը հայ վրա, ի հայտ են գալիս մանը վարդագույն բծեր, հետո կանաչ որ գծում են վրեն, հետ զիլոն կանաչ, ոնց տեղում այն ու հետև առաջամ են թապացիկ պահանակությամբ նուրբ կարմրավում երիզով շրջապատած բշտիկներ, այ վայ վայ, այլորը բարի ավարտով կարմրավում երիզով շրջապատված բշտիկներ, խորո, ես մտածեցի, շապատորը ներկայացում ունի չէ, ներկայացման մեջ սունք պետք չի, դենց հերոս։ Հա, կանաչ պզուկներով, պուջուր։ Պզուկ չէ, զիլոն կա, պզուկը պզուկ չի, ճրծանի կա։ Ինչ կապ ունի։ Լսում էի, որ կարդում էի։ Ես վշնում, հայի, կարձոց շամույն զատերում։
с этим что делать?